Հարգելի ներկաներ, սիրելի հայրենակիցներ, իրավիճակը աշխարհում և տարածաշրջանում լարված է, և մենք մեզ պատասխանատու ենք համարում այդ լարվածությունը նվազեցնելու և հիմնարար լուծումներ գտնելու հարցում։ Այս առումով մենք այո կարծում ենք, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության բանակցությունները պետք է սկսել օր առաջ։ Ընդ որում պետք է արձանագրել նաև սահմանների դեմարկացիայի և դելիմիտացիայի աշխատանքները արագացնելու անհրաժեշտությունը, սահմանին անվտանգության և կայունության մակարդակը բարձրացնող քայլերին զուգահեռ։ Գիտեք իհարկե, որ մենք հանդես ենք եկել սահմանից զորքերի հայելային հետքաշման առաջարկով, որպես հետքաշման կողմնորոշիչ նկատի ունենալով խորհրդային ժամանակների Հայաստանի և Ադրբեջանի դե յուրե հաստատված սահմանագիծը։ Բայց ուզում եմ իմանաք, որ բացի ամբողջական ետքաշումից, մենք հանդես ենք եկել նաև տեղային ետքաշումների առաջարկներով և այստեղ էլ սպասում ենք Ադրբեջանի արձագանքին։ Մասնավորապես երասխի հատվածում առաջարկել ենք, որ իրենք մի քանի դիրք ետքաշեն մեր տարածքից, մենք էլ մի քանի դիրք ետքաշենք իրենց տարածքից։ Այսպիսով երկուստեք կլուծենք վերջին 1.5 տարվա ամենաթեժ կետերից մեկի հարցը։ Ինչպես ասացի, սպասում ենք Ադրբեջանի արձագանքի։ Իդեպ վերջին մի քանի իրադարձություններից հետո մենք այդպես էլ չհասկացանք, Ադրբեջանը ուզում է տարածաշրջանային կոմունիկացիաների բացում, թե ոչ։ Եթե ուզում է, մեր առաջարկները շարունակում են ուժի մեջ մնալ, և մենք պատրաստ ենք դրանց իրագործմանը անցնել ցանկացած պահի, բառացիորեն ցանկացած պահի։ Հայկական խաչմերուկ նախագծի մասին մի քանի անգամ ասել եմ, հիմա մանրամասնելու կարիք չեմ տեսնում։ Սիրելի հայրենակիցներ, այժմ ուզում եմ դիմել ձեզ։ Մենք գիտենք, որ Հայաստանում սոցիալական վիճակը բարդանում է, բայց պիտի իմանաք, որ ամբողջ աշխարհը գտնվում է նույն վիճակում, և գնաճի աննախադեպ բարձր փուլում է աշխարհը, և դրա պատճառները կարող եք իմանալ, տեսնել ցանկացած պահի նորությունների ալիքների բովանդակությանը ծանոթանալով։ Եվ Հայաստանը այս իմաստով դեռ մի բան է լավ վիճակում է շատ ու շատ երկրների համեմատ։ Իսկ թե այս առումով ինչպիսին է կառավարության քաղաքականությունը, երևաց 2019 թվականին, երբ ամբողջ աշխարհում հատկապես սննդամթերքի գները աճում էին, իսկ Հայաստանը աշխարհյան եզակի երկրներից էր, որտեղ հակառակն էր տեղի ունենում սննդամթերքի գնանկում, որովհետև մենք վերացրեցինք արհեստական մենաշնորները, և Հայաստանն այսօր ներմուծումների և արտահանումների իմաստով ազատ երկիր է, և ձեռնարկված միջոցների արդյունքում մի շարք կարևոր ապրանքների գներ Հայաստանում չեն բարձանում, ըստ էության չեն բարձանա, որոշ դեպքերում ունենք էժանացումներ։ Հույս ունեմ առաջիկայում այլ ապրանքների էժանացումներ նույնպես կունենանք։